Իմ քայլը հանուն Գեղարքունիքի մարզի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Գավառում մասնակցել է բիզնես ֆորումի։ Հայաստանի Հանրապետությունից իսկապես մենաշնորային տրամաբանությունը վերացել է, կոռուպցիոն տրամաբանությունը վերացել է եւ մենք կարող ենք բոլոր նախագծերը բաց թափանցիկ հրապարակային քննարկել։ Ինչեր են արտադրվում Գեղարքունիքում։ Բիզնես ֆորումի մասնակիցները ցանոթացել են ցուցադրվող նմուշներին։ Ինչպես զարգացնել տնտեսությունը մարզերում, վարչապետը պատասխանել է ֆորումի մասնակիցների հարցերին։ Ժամանակն է, որ մենք մի քիչ ավանդական գազային տրամաբանությունից մի քիչ դուրս գանք եւ ավելի մեծ ուշադրություն դարձնենք այլընտրանքային էներգետիկային։ Եվրոպական IT օրակարգ։ Հայաստանի կառավարության ղեկավարը վաղը մեկնում է Լյուքսեմբուրգ եւ Բրյուսել։ Հայաստանում են Արմեն Սարգսյանի հրավերով համաշխարհային առաջնորդության հիմնադրամի անդամները ժամանել են Երևան։ Ինչ ընթացք ունենան ներքաղաքական զարգացումները։ Հեռանկարի տաղավարում Իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցն է։ Խորհրդարանական շաբաթը Վահագն Հակոբյանի հետ քննարկում վերլուծություն հորիզոնի տաղավարում։ Շիրակի պետական համալսարանը դեռևս ռեկտոր չի ունենա։ Գաղտնի քվեարկությունն այս անգամ էլ անարդյունք է եղել։ Այդպիսի չարվորակ ռուսկը, որը մելանոման է, որը ախտորոշում է, կարելի է ախտորոշել վաղարժամ, ինչու չանել դա։ Արաբելես որ տեսանելի է։ Մասնագիտական խորհրդատվություն եւ բուժզննում։ Դոկտոր պրոֆեսոր Անդրեաս Համբարձումյանը Գյումրի է այցելել։ Բարի երեկո։ Օրվա լրատվության ամփոփիչ թողարկումը Շանթ հեռուստաընկերության եթերում Հորիզոնի հիմնական թողարկումն է։ Գավառի դրամատիկական թատրոնում այսօր տեղի է ունեցել Իմ քայլը հանուն Գեղարքունիքի բիզնես ֆորումը, որին մասնակցել է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Կառավարության ներկայացուցիչների, падգամավորների ու գործարարների մասնակցությամբ քննարկվել են մարզի ներդրումային հնարավորությունները։ Ուշադիր հետազոտողը Սևանալճի ափերով շրջելիս կարող է հստակ արձանագրել, թե պատմական ինչ փուլեր է անցել մեր հանրապետությունը։ Սա վարչապետ Նիկոլ Փաշինյանի դիտարկումն է երկրի ամենամեծ ջրային պաշարն ամբարող մարզում, որտեղ կազմավորման օրից ի վեր առաջին գիտաժողովն է անցկացվում։ Վարչապետի կարծիքով ժամանակն է Սևանի Արապնյա միջավայրը համապատասխանեցնել այն կարգավիճակին, որ Սևանալիճն ունի։ Մենք ուզում ենք հստակ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունից իսկապես մենաշնորային տրամաբանությունը վերացել է, կոռուպցիոն տրամաբանությունը վերացել է եւ մենք կարող ենք բոլոր նախագծերը բաց թափանցիկ հրապարակային քննարկել։ Ես հիմա չեմ ասում, որ արդեն իսկ ապահովել են լիարժեք հավասար պայմաններ, որովհետեւ հասկանում եմ, որ մեկ տարվա ընթացքում մեր ձեռնարկած գործողությունները իհարկե շատ բան փոխել են, բայց մենք նաև մեկ տարվա արդյունքում նորից պետք է հետազոտենք դաշտը, հասկանանք, թե որտեղ են, որ մնացել են անարդարության կամ մենաշնորային կամ արտոնյալության որոշակի դրսևորումներ, և մենք պետք է այդ դրսևորումները վերացնենք։ Այս ամենն իրագործելու համար կառավարությունը մեծ հույսեր է կապում ներդրողների հետ, հայտարարում է վարչապետը։ Իսկ այսօրվա բիզնես ֆորումին ներկա է 110 գործարար 70-ից ավելին արտերկրից։ Նրանց օգնելու նպատակով է, որ համաժողովի մասնակիցները ընդգծում են այն երեք հիմնական ուղղությունները, որոնց զարգացման պոտենցիալը մեծ է մարզում։ Հայաստանը միջինից բարձր արևային պոտենցիալ ունեցող երկիր է, այսինքն մոտավորապես 1500-ից 1800 ժամ արևային օրեր ենք մենք ունենում, և Գեղարքունիքի մարզը դրանցից ամենա մեծ պոտենցիալ ունեցողն է։ Հայաստանի Հանրապետության ամենաարևոտ քաղաքը Մարտունի քաղաքն է, 365 օրից 27 կամ 28 օր է անպամած լինում, մնացած բոլոր օրերը արև է։ Հայաստանում ամենաանպամած քաղաքը Իջևանն է, 68 օր։ Աշխարհագրական առումով գործադիր իշխանության ոլորտային ներկայացուցիչների մասնակցությամբ է տեղի ունենում քննարկումը։ Գյուղատնտեսության նախարարի տեղակալը ոլորտի իրավիճակը գնահատելու համար սկսում է երկու նորությունով՝ վատ և լավ։ Վատ նորությունը, որ մեր Հայաստանում այս պահին մենք ունենք շատ հետամնաց գյուղատնտեսություն։ Մոտորապես 40-50 տարի մենք հետ ենք աշխարհի լավագույն երկրներից, որտեղ որ կա գյուղատնտեսություն։ Լավ նորությունը նաև, որ մենք հիմա հստակ հասկանում ենք, թե ինչ պետք է անենք, ոնց պետք է անենք, երբ պետք է անենք։ Ինչի՞ է շատ կարևոր, որ կապիտալը հայրենիք ունենա,
որովհետև այս մարդը Ռուսաստանում շատ լավ աշխատել է, հաջողություն ունի, բայց հիմա 250 գլուխ տոհմային ոչխար է բերում Հայաստան պահելու։ Անորոշություն է իրականում և իր համար, և մեր, թե ինչ կլինի այդ ոչխարների ապագան Հայաստանում, բայց ինքը այդ քայլը անում է ամեն դեպքում։ Մարզպետը երաշխավորում է, որ նմանատիպ խնդիրներ չեն կարող լուծվել։ Ես ուզում եմ ձեզ ընդհատել, այս Հայաստանը այլևս մի քանի տարի առաջվա Հայաստանը չի։ Ես հենց այդ էի ուզում ձեզնից հարցնել։ Այստեղ եկող գործարարները որևէ խնդրի խոչընդոտի չեն հանդիպի։ Միակ խնդիրն ու խոչընդոտը որ կա, դա հիմնականում հողերի փոքր կտրտվածությունն է, որը մեր կառավարությունը հիմա նախաձեռնել և հույս ունենք կհասնենք նրան, որ հեշտությամբ կարողանանք մեր գործարարներին ապահովել հողով, որովհետև շատ կան ցանկացողներ։ Մասնատված հողերի, համայնքներում մանկապարտեզների ու գյուղատնտեսական կրթության անհրաժեշտության խնդիրները բարձրացնելու հնարավորություն ունեցան նաև մասնակիցները։ Իսկ նախորդ երկու ոլորտների զարգացումն ավելի արագ ու արդյունավետ կլինի երրորդի՝ զբոսաշրջության առաջընթացի դեպքում, վստահեցնում է ոլորտի պատասխանատուն։ Առաջնահերթ, երբ դիտարկում են Գեղարքունիքի մարզի այցելություն, որևէ կերպ չի շրջանցվում Սևանը, հետևաբար տուրիստական գրավչության առումով այն կարևորագույն ծառայություն է։ Մարզում մեծաթիվ են արդեն իրագործված ծրագրերը, որոնք ներկայացնելու համար երեկական րոպե ժամանակ տրվեց հաջողության հասած գործարարներին։ Մենք հավատում ենք, որ հայկը ոչ միայն պատմամշակութային, այլ նաև սպորտային ներուժ ունեցող և զբոսաշրջություն զարգացնելու համար հենակետ հանդիսացող երկիր է։ Ինչ ենք մենք անում, մենք Սևանաշրջի ավազանում իրականացնում ենք ձմեռային երամարտի, ամառային երամարտի լողի, հեծանվավազքի, լողի և վազք և լող համատեղություններով միջազգային սիրողական մրցաշարեր։ Պետք չէ ոսկի փնտրել միայն սարերի տակ, այն փռված է նաև սարերի վրա։ Եվ այդ ոսկուց, պարոն վարչապետ, այսօր մի տուփ ուզում ենք ձեզ նվիրենք։ Շատ կներեք, պարոն վարչապետ, մեր արևային կայանը ոչ մի բան չի կարա ձեզ նվիրել, բացի շնորհակալությունից նոր Հայաստանի համար։ Հաջողված բիզնեսի արդյունքում ստեղծված տեղական արտադրանքն էլ ներկայացված է էքսպո ցուցահանդեսում, որին մասնակցեցին վարչապետն ու մյուս հյուրերը։ Այսօրվա ինվեստիցիոն ծրագրի հենց լոգոն է, մի մասը այսօր է կարել, հեսա մենք ուզեցինք, որ դուք կտրման արարողությանը մասնակից լինեք։ Մարզի գործարարները հպարտությամբ են պատում տեղական արտադրության սննդամթերքի, հագուստի և այլ ծառայությունների ստեղծման մասին։ Միաժամանակ պատրաստակամություն հայտնում ընդլայնել արտադրության ծավալները։ Վարդուհի Արզումանյան, Եսայի Պետրոսյան, Հորիզոն։ Մոտ 6 ժամ տևած համաժողովի վերջում հարց ու պատասխանի փուլներ։ Գործարարները հնարավորություն են ունեցել հարցեր ուղղել վարչապետին, կառավարության անդամներին ու Գեղարքունիքի մարզպետին։ Հարցերը հիմնականում վերաբերել են անասնաբուծության, աղբահանության, Սևանալճի մաքրության և ջերուցման խնդիրներին։ Ոչխարաբուծությունը Հայաստանի Հանրապետությունում շատ մեծ պոտենցիալ ունի, իհարկե կան նաև խոչընդոտներ, և այդ խոչընդոտներից մեկը տեղ-տեղ պատահող կաշառակերությունն է, երբ մի քանի օր առաջ, օրինակ, կաշառք վերցնելու կասկածանքով ձերբակալվել է սննդի անվտանգության պետական ծառայության պաշտոնյան, ով նախնական տեղեկությունների համաձայն գառան արտահանման համար ամեն գլխի համար 1000 դրամ պահանջել, և կաշառքի մի մասը վերցնելու պահին ազգային անվտանգության ծառայությունը ձերբակալել է նրան, այնպես որ բոլոր գործարարներին ես կոչ եմ անում, պահանջում եմ, հորդորում եմ, եթե որևէ պետական պաշտոնյա իրանց համար կոռուպցիոն բնույթի խոչընդոտներ ստեղծում, անպայման դիմել իրավապահ մարմիններին։ Ժամանակին սեփականաշնորված կամ վարձակալության վերցրած հողերը մեծամասամբ այսօր օգտագործվում են որպես պետությունի սուբսիդավորում կամ բանկերից գյուղտնտեսության վարկեր վերցնելու համար ցածր տոկոսադրույքով, և այդ հողերը իրականում չեն ծառայում իրանց նպատակին։ Հողը չի մշակվում, և գյուղացին ներդրողը, երբ որ ես որպես բիզնեսմեն ուզում եմ այդ հողը վերցնեմ օգտագործելու, իմ համար արդեն դա շատ թանկ հաճույք է դառնում։ Օգտագործելու ենք հարկային մեխանիզմը, որպեսզի ժողովրդին ստիպենք հողը մշակեն կամ վաճառեն կամ վարձակալության տան, թե չենք օգտագործել։ Ինձ թվում է առաջի փուլում մենք օգտագործելու ենք այն մեխանիզմը, որով մենք այսօր ես առաջարկեցի։
ինչ վերաբերում է ժողովրդից հողը վերցնենք անօրինական օրենքը խախտելով, մենք իհարկե դրան չենք գնալու։ Հարդանիշից հետո գազաֆիկացում տարապես չկա։ Գազաֆիկացման ամեն ծրագիր պետք է իր տնտեսական շահավետության համատեքստում գնահատվի։ Եվ հաջորդը, ընդհանրապես ես կարծում եմ ժամանակն է, որ մենք մի քիչ այդ ավանդական գազային տրամադրությունից մի քիչ դուրս գանք եւ ավելի մեծ ուշադրություն դարձնենք այլընտրանքային էներգետիկայի։ Բարև վարչապետ, մշտապես հարիքներ են լինում, մենք շաբաթօրյակներ ենք անում, մաքրում ենք այդ ապամերձ տարածքները, բայց կարծես մեր ուժերով կամ նույնիսկ մեր հյուրերի ուժերով չի հաջողվում։ Աղբի խնդիրը Հայաստանում ամենամեծ խնդիրն է։ Աղբի խնդիրը լուծելու համար իհարկե մենք պետք է տարբերաբար շաբաթօրյակներ անցկացնենք, դրական ինքնակառավարման մարմիններ լուրջ պետք է աշխատեն, բայց դրա համար կա շատ ավելի լուրջ նախապայման։ Հայաստանի Հանրապետությունում պետք է ծխող եւ ծխախոտը գետնին գցող քաղաքացի չլինի։ Ջուրը խմող շիշը նետող քաղաքացի չլինի։ Ուրեմն կա կառավարության մի հրաշալի ծրագիր, որը վերաբերում է Գեղարքունիքի եւ Կոտայքի մարզերին, ամբողջ աղբը հավաքվելու է, տեղափոխվելու է Հրազդանում կառուցվող նոր խոշոր աղբավայր։ Եվ ես հույս ունեմ, որ մենք դրանով կկարողանանք մեր մարզը աղբից զատ պահել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մայիսի 12-ից 13-ին աշխատանքային այցով կմեկնի Լյուքսեմբուրգի մեծ դքսություն և Բրյուսել։ Այսի շրջանակում նա կհանդիպի Լյուքսեմբուրգի կառավարության ղեկավար Քսավիե Բեթելի հետ։ Նախ տեղի կունենա երկու երկրների վարչապետների առանձնազրույցը, այնուհետև հանդիպումը կշարունակվի ընդլայնված կազմով։ Լյուքսեմբուրգի պատգամավորների պալատի նախագահ Ֆերնանդ Էդգենի անունից ի պատիվ վարչապետ Նիկոլ Փաշինյանի կտրվի ճաշ, որից հետո կլինի հանդիպում Լյուքսեմբուրգի խորհրդարանի պատգամավորների հետ։ Այնուհետև Փաշինյանը կմեկնի Բրյուսել, նա կմասնակցի Արևելյան գործընկերության տասնամյակին նվիրված պաշտոնական ընթրիքին, որը կտրվի Եվրոպական խորհրդի նախագահ Դոնալդ Տուսկի անունից։ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանի հրավերով այսօր Հայաստանը ժամանել համաշխարհային առաջնորդության հիմնադրամի պատվիրակությունը, որի կազմում են 1989-92 թվականներին ՄԱԿ-ում Միացյալ Նահանգների մշտական ներկայացուցիչ Թոմաս Փիքերինգը, Շվեյցարիայի նախկին նախագահ Միշելին Կալմիրեյը, 2011-ից 17 թվականներին ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի խաղաղապահ առաքելությունների հարցով տեղակալ Հերվե Լացուսը, ինչպես նաև հիմնադրամի նախագծերի տնորեն Ամիթավ Բաներջին։ Պատվիրակության անդամները հանդիպելու են Հայաստանի ղեկավարության հետ, այցելելու են Էջմիածին և Ծիծեռնակաբերդ։ Շարունակում ենք թողարկումը, այժմ անցում կատարենք հեռանկարին, խոսքը Արամ Աբրահամյանինն է։ Հեռանկարի տաղավարում է ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը, շնորհակալություն Լիլիթ։ Վարչապետն իր ասացում ասաց, որ իշխանության թիմում թևեր չկա եւ եթե հանկարծ թևեր լինեն, նա այդ թևերը կկտրի։ Արդյոք դա նշանակում է, որ տարբեր կարծիքներ նույնպես չկան։ Իհարկե ոչ, չի նշանակում դա այդպես։ Մեր խմբակցությունում եւ ընդհանրապես մեր քաղաքական թիմում կարծիքները շատ տարբեր են, բազմազան եւ հենց դրանց շուրջ են տեղի ունենում գաղափարական բախումներ ամենադրական իմաստով, որն էլ կարծում եմ լավ արդյունք է տալիս եւ դեռ ապագայում շարունակելու է տալ։ Դուք խմբակցության նիստ, հա, հնչում են տարբեր գաղափարներ, ինչպես ասում եք։ Դուք կարող եք առանց անունները տալու, ասեք, այս մեկը սենց է մտածում, այս մի մասը սենց է մտածում, որևէ, ասենք, չգիտեմ, կառավարության կառուցվածքի կամ հարկային օրենսգրքի, իսկ այս մեկը սենց է մտածում։ Գիտեք, ընթացքում սկսում ենք ճանաչել իրար նաև ոչ միայն բնավորությունների, այլև գաղափարական եւ արժեքային կողմնորոշումների այս առումով, մասնավորապես թե տնտեսական զարգացման առումով խմբակցության առանձին անդամների պատկերացումները ինչպես են, ավելի լիբերալ են, թե ավելի սոցիալ-դեմոկրատական մոտեցումներ ունեն։ Իհարկե կամաց-կամաց այդ ամենը նշмарվում է, բայց որ այդպես հստակ ասեմ, այս կամ այն հարցի հետ կապված առանձին պատգամավորները միանշանակ ունենալու են այսպիսի դիրքորոշում, ոչ, այդպես չի լինում, եւ դիրքորոշումները ընդ որում, երբ տարբեր են լինում քննարկման ընթացքում, ես էլ եւ խմբակցության առանձին անդամներն էլ փոխում ենք մեր տեսակետները կամ հանգում ենք բոլորով միասին բոլորովին այլ լուծումների։
կա այսպիսի բան, որ ավելի ռադիկալ, ավելի հեղափոխական, ուրեմն գործընկերներ կամ, չգիտեմ, ընկերներ ունեք, եւ կան ավելի պահպանողական, այսինքն հեղափոխականները պահանջում են շարունակել նստացնել սրան նրան, չգիտեմ, թափ տալ ասֆալտ եւ այլն, իսկ մնացածը մտածում են, չէ, եկեք մտածենք ավելի ներկայի եւ ապագայի մասին։ Այո, իհարկե ունենք։ Ունենք թե ծայրահեղ պահպանողականներ եւ թե պրոգրեսիվներ, այսինքն այն բոլոր շերտերը, որոնք հասարակությունում այստեղ այսպես մենք կարող ենք տեսնել, քաղաքացիական հասարակությունում, այդ ամբողջ քաղաքացիական հասարակության փոքր մոդելը, արտապատկերը Իմքայլ Խմբակցությունում է։ Կա նաեւ այսպիսի կարծիք, որ որոշ հարցերում չեք բավականաչափ վճռական չեք եւ դանդաղ կոտեք եւ խոսքը մասնավորապես հարկային օրենսգրքի մասին է եւ հակակոռուպցիոն մարմնի ստեղծման մասին է, որը վաղուց արդեն պետք է լիներ։ Մենք իհարկե համաձայն ենք, որ փոփոխությունների առումով պետք է շտապողականություն ցուցաբերել, բայց երբեք կողմնակից չենք այնպեսի շտապողականությունը, որը այսպես ուսումնասիրությունների հիման վրա չի եւ խորքային վերլուծության չի ենթարկվել։ Հարկային օրենսգրքի փաթեթը ուշացել է խորհրդարանում հայտնվելու միայն մեկ պատճառով, որովհետեւ այն մանրակրկիտ ուսումնասիրության առարկա էր թե կառավարությունում եւ թե խորհրդարանում եւ փոխադարձ համատեղ աշխատանք է կատարվել։ Իհարկե սա չի նշանակում, որ այն փաթեթը, որը հայտնվի խորհրդարանում, դրանով սահմանափակվելու են բոլոր անելիքները, դրանից հետո նույնպես շարունակվելու են հենց հարկային օրենսգրքի վերաբերյալ պարբերաբար առաջարկներ, նախագծեր ներկայացել։ Այսինքն, այո, մեկ խոշոր փաթեթ հիմա կլինի, բայց դա կունենա շարունակական բնույթ։ Օրինակ գործարարները, հա, մանր միջին բիզնեսի գործարարները, նրանց համար կարևոր է, որ հաշվարկվի ամեն ինչ հունվարի 1-ից, հա, որպեսզի ցանկացած բիզնեսմեն իր պլանը կազմում է 1 տարվա եւ հունվարի 1-ից ինչ որ մի այդ արտոնությունները եթե ստանա, պետք է ստանար, թե հետին հետադարձ ուշք ունենան օրենքները։ Մանրամասները այս պահին չեմ կարող ասել, միայն մի բան կնշեմ, որ մեզ համար չափազանց կարևոր է բոլոր շերտերի, բոլոր գործարարների շահերը արտացոլել հարկային օրենսգրքի այս փաթեթում, այսինքն ոչ միայն չպետք է միայն պաշտպանենք խոշոր գործարարների կամ միայն մանր եւ միջին գործարարների շահերը, այս առումով մասնավորապես Իմքայլ Խմբակցյան տնտեսական հանձնաժողովի ներկայացուցիչները եւ ընդհանրապես տնտեսական հանձնաժողովը որոշակի գործողությունների պլան մշակել է, քայլեր մշակել է, որպեսզի այդ բևեռացումը չլինի որևէ մեկի կողմին։ Արդյոք մենք եւ նաեւ պատգամավորները չափից դուրս շատ չենք խոսում մոտակա անցյալի մասին, ոչ թե որքան լավ է հիմա, այլ որքան վատ էր երեկ։ Չգիտեմ, ես իսկապես չեմ կարող այդ առումով ասել, երևի ներկայացնեմ իմ տեսակետը։ Ես կարծում եմ, որ մեր հայացքը, մեր գործողությունները, անելիքները պետք է միտված լինի եւ ուղված լինեն դեպի ապագան։ Մեր ազգային բնույթից է շատ սիրում ենք հետ նայել, անցյալը նայել, իհարկե որը կարևոր է, անցյալը կարևոր է այնքանով, որ մենք դասեր քաղենք եւ եթե ինչ-որ բաներ կա սովորելու, հաշվի առնելու, չմոռանալու, միանշանակ պետք է դա արվի, բայց նաեւ այն փոփոխությունների հրամայականը, որ այսօր կա հասարակության կողմից, ինքներս մեր կողմից, դա պարտադրում է, որ մենք ավելի շատ սևեռվենք եւ մեր հայացքը ուղենք դեպի ապագան, քան դեպի անցյալը։ Արդյոք այս մտածելակերպը չի նպաստում նրան, որ բանավեճի մակարդակն ընկնում է, հա, եթե մեկն ասում է ենթադրենք, հա, որ նախկին իշխանության հետ կապված ուրեմն, որ մշակույթի նախարարությունը չպետք է լուծարվեր, նրան հակապաստարկը հետևյալն է, իսկ որ դու 30 տարի այս երկիրը թալանել ես, դա հակապաստարկ է։ Գիտեք, ապագային միտված որոշումները կայացնելու համար իհարկե անցյալը եւ անցյալի դրվագները չափազանց կարևոր են։ Հակապաստարկը միակ մեկը լինել չի կարող։ Իմ կարծիքով ցանկացած դիրքորոշ ներկայացնելիս պետք է համակողմանի հակապաստարկներ եւ համակողմանի վերլուծության արդյունք լինի ամենը։
հուսան պատասխանեց։ Դիվանագիտական պատասխաններ, իսկ իդեպ, հա, մշակույթի նախարարության վերաբերյալ, որպես մարդ, որը ղեկավարել է այդ նախարարությունը եւ գործառույթներ, այսպես ասած, գիտի, դուք անձամբ չեք ափսոսում, որ այդ նախարարությունը որպես առանձին նախարարություն չի լինի։ Ես առիթ ունեցել եմ խոսելու այս մասին, սիրով նորից կներկայացնեմ իմ տեսակետը։ Երբ այն պարագայում, երբ մշակույթի նախարարության ոլորտային բոլոր գործառույթները պահպանվում են, այս հատվածով ես խնդիր չեմ տեսնում։ Ես խնդիր եի տեսնում, երբ այսպես շրջանառվում էր, քննարկման փուլում էր այն, որ հնարավոր է հուշարձանների պահպանության ոլորտը տեղափոխվի քաղաքաշինության ոլորտ։ Դա ինձ համար մտահոգիչ էր։ Եվ այն պարագայում, երբ հիմա մենք բոլոր գործառույթները պահպանել ենք, խնդիր չեմ տեսնում, իհարկե այստեղ չափազանց կարևոր է արդյունավետություն ապահովելու համար կառավարումը եւ ոլորտի պատասխանատուները, նաեւ փոխնախարարներից շատ բան է կախված լինելու։ Փոխնախարարները արդյոք ժամանակ կունենան 4 ոլորտի փոխնախարարները զեկուցելու նախարարին իրենց ոլորտին վերաբերող խնդիրները, թե պետք է հերթ կանգնեն եւ հարցը հետաձգվի, թե նախարարը պետք է փակ աչքերով ստորագրի եւ անցնի առաջ։ Եթե մենք խոսում ենք կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության մասին, վստահ չեմ, որ փոխնախարարների թիվը 4-ն է լինելու, կարծում եմ ավելի շատ է լինելու, եթե չեմ սխալվում, գիտեմ, որ մշակույթի նախարարության հատվածով լինելու է 2 փոխնախարար, որը բավարար է եւ իրենք կարողանան իրենց գործառույթները հավոր պատշաճի կատարել։ Բայց որոշումը ընդունում է նախարարը, չէ՞, նա կհասցնի այդ որոշումներն ընդունել։ Իհարկե, որոշումը ընդունում է նախարարը, բայց համատեղ աշխատելով փոխնախարարների հետ։ Ամեն դեպքում ոլորտի պատասխանատուից է կախված, թե ինչպես է նա վերլուծում, ներկայացնում իրավիճակը եւ նաեւ վերահսկում եւ քաղաքականությունը վարում։ Վերադառնալով ներկայի եւ անցյալի փոխհարաբերության հարցին, կա այդպիսի կարծիք, որ դրանք հաշտեցնելու եւ հասարակությունը ընդհանրապես հաշտեցնելու, հանդարտեցնելու համար պետք է անցումային արդարադատության անցնել, այսինքն ներմուծել այդ ինստիտուտը, ինչպես եք դրան վերաբերում։ Անցումային արդարադատությունը միայն հաշտեցման դիրույթում եմ ես դիտարկում եւ այո, միայն այդ դիրույթում այն պետք է տեղի ունենա, որովհետեւ գիտեք, շատ հաճախ անհասկանալի է լինում նաև, թե հասարակության տարբեր շերտերից հրամայական ու պետք է իրականացնել, ինչու պետք է աչք փակել այն խնդիրների, այն անօրինություն, ենթադրյալ անօրինությունների, ապօրինությունների վրա, որոնք միգուցե տեղի են ունեցել նախկինում։ Եվ սա անելու համար, ու շատ խնդրահարույց իրավիճակներ են եղել, ես կարծում եմ այս առումովը մեկի համար գաղտնիք չի, այս edge-ը փակելու համար, այո, եւ հասարակության մեջ հաշտեցում հաստատելու համար անհրաժեշտ է անցումային արդարադատությունը, բայց նորից եմ կրկնում, միայն եւ բացառապես այս կոնտեքստում։ Բայց որքան ես կարդացել եմ այլ երկրներում, հա, Եվրոպայի, չգիտեմ, Աֆրիկայի, Լատինական Ամերիկայի, դա լինում է անմիջապես հեղափոխությունից, այդ փոփոխություններից հետո, ինչքան հետաձգվում է այդ հարցը, այդքան կարծես թե մեռնում է եւ այդքան ավելի սրվում են ներքին վերքերը, հա, հասարակության։ Ես ուզում եմ հիշեցնել, որ Թավշյա հեղափոխությունից հետո մենք գրեթե 8 ամիս ունեցել ենք երկիշխանություն, որովհետև կառավարությունը, ես այդպես եմ անվանում, երկիշխանություն, որովհետև մենք ունեցել ենք սկզբունքորեն փոփոխված կառավարություն, բայց մենք ունեցել ենք խորհրդարան, որը դեռևս եղել է նախկին իշխանության մայիսից դեկտեմբեր, քանի ամիս է անում։ Ես հունվար եմ, որտեղ հունվարի 14-ից է, չէ՞։ Հունվարի 14-ից է խորհրդարանը սկսել գործել։ Եվ ըստ էության մենք ունենք այս իրավիճակում ունենք 4 ամիս, որ ամբողջական իշխանապողություն է տեղ ունեցել եւ կարող ենք սկսել անել դա։ Իդեպ մեր օրակարգում է անցումային արդարադատությունը։ Մի փոքր ուշանում է 4 ամսվա կտրվածքով եմ ասում եւ լինելու է խորհրդարանի տիրույթում։ Մի փոքր ուշանում է, որովհետեւ շատ նուրբ է այդ գիծը, բաժանարար գիծը, եւ որևէ կերպ չենք կարող թույլ տալ այնպիսի իրավիճակ, որ որևէ կերպ այդ անցումային արդարադատության հաշտեցման կոնցեպտից, հաշտեցման եզրույթից դուրս գանք, եւ այսինքն դառնա հաշիվ մաքրելու գործիք։ Եվ եթե դրա համար անհրաժեշտ է մի փոքր հապաղել, ուրեմն պետք է հապաղենք։
հակակոռուպցիոն մարմնի ստեղծումը, որը նույնպես արդեն մի տարուց ավելի ուզում էին ստեղծել նաև նախորդ իշխանություններ եւ գործառույթների վերաբերյալ տան քնչական, չգիտեմ, օպերատիվ ֆունկցիաներ չտալ եւ այլն, բանավեճ կար, հիմա այդ բանավեճը կա եւ ընդհանրապես այդ հարցը վարչապետն էր ասուլիսի ժամանակ ասած, որ երբ որ ստեղծվի այդ մարմինը, ԱԱԾ-ից որոշ ֆունկցիաներ կփոխանցվեն այդ մարմին։ Համաձայն եմ եւ պիտի աշխատենք այդ օրակարգով, այդ ուղղությամբ պետք է աշխատենք անպայման։ Հիմա այս պահին մասնավորապես մեր խմբակցության ուշադրությունը սևեռված է մի շարք այլ ճյուղերում, նաև այդ կոնտեքստում, հա, հակակոռուպցիոն կոնտեքստում գործողություններ իրականացնելուն, մասնավորապես իմ քայլը խմբակցությունը որոշում է կայացրել ժամանակավոր քննիչ հանձնաժողով ստեղծել ջրօգտագործման ոլորտի գործունեության արդյունավետություն ստուգելու առումով, եւ մինչ հակակոռուպցիոն մարմնի ձևավորումը, կարծում եմ, ժամանակավոր հանձնաժողովները, քննիչ հանձնաժողովները այս գործառույթը որոշ չափով պետք է իրականացնեն։ Այսինքն դա կլինի հակակոռուպցիոն ընդհանուր մարմն այս տարվա ընթացքում, այսպես ասեմ։ Ես չափազանց պատասխանատու եմ իմ խոսքերի նկատմամբ, դրա համար ժամկետներ չեմ կարող այս պայն ժամկետներ հնչեցնել, միայն այն պատճառով, որովհետև խմբակցությունում այդ հարցը դեռևս չենք քննարկել։ Օրակարգում կա այդ հարցը մեր օրակարգում, բայց դեռ չենք քննարկել։ Միգուցե լրացուցի ճառիթ այս ամենը արագացնելու համար։ Աղմկոտ թեմա աշխատավարձեր եւ պարգեւաճարներ։ Մի կողմից պարզ է, որ նորմալ մասնագետը, որը ստանում է շատ բարձր աշխատավարձ, նա չի համաձայնի երկար ժամանակ աշխատել 3 անգամ ավելի ցածր աշխատավարձով, նաև պատգամավոր դեպ ասեմ, եւ նախարար, եւ ցանկացած այլ պաշտոնի։ Մյուս կողմից բա ուսուցիչները, բա բժիշկները, բա մնացածները, որոնք ստանում են շատ ավելի ցածր աշխատավարձեր, քան պաշտոնյաները, նրանք կարող է բողոքեն։ Այստեղ ո՞րն է լուծման ճանապարհը ձեզ։ Գիտեք, մի փոքր ավելի հետ գնամ, հետո պատասխանեմ ձեր հարցին։ Ես համաձայն եմ այն տեսակետի հետ, երբ ասում ենք, որ այս թիմը, քաղաքական թիմը եկել է որոշակի քաղաքական առաքելությամբ, եւ այս պարագայում աշխատավարձերի, բարձր աշխատավարձերի հարցը մղվում է հետին պլան։ Եվ եթե նայենք, թե մեր նախարարներից շատերը նախկինում ինչ աշխատավարձ են ստացել, այսինքն առաջնային այդ քաղաքական պատասխանատուները, ովքեր հիմա կան, շատերը նրանցից շատ ավելի բարձր աշխատավարձով եւ զրո քաղաքական պատասխանատությամբ աշխատանքներ են կատարել, եւ այսինքն ամեն դեպքում նրանք այս առումով քաղաքական առաքելությամբ էստեղ են գտնում, բայց այդ շերտից զատ կամիչին եւ ցած միջինից ցածր աշխատակիցները պետական ապարատում, որոնց բացարձակապես այդ քաղաքական առաքելության զողությունների պատրաստ չեն, իսկապես պատրաստ չեն։ Այլ հարցը ինչու են պատրաստ, ինչու պատրաստ չեն։ Եվ չափազանց կարևոր է, որ մի կողմից, այո, մենք կարող ենք ասել, դե գնացեք, չգիտեմ, մասնավոր սեկտորում, մասնավոր ոլորտում աշխատեք, բայց որպես քաղաքական իրավիճակի պատասխանատուներ, մեզ համար կարևոր է նաև լավագույն մասնագետներին ունենալ հենց պետական ապարատում։ Ինչու՞, որովհետև հենց նույն ուսուցիչների եւ մյուս ոլորտների աշխատավարձների բարձրացումը մեծապես կախված է հենց այդ մարդկանց աշխատանքից։ Մի փոքր բան եմ ուզում ասել այս առումով։ Երբ մենք խոսում ենք աշխատավարձների բարձրացումից, սոցիալական վիճակի բարելավումից, պետական բյուջեից այդ բարձրացումը տեղի ունենում հենց պետական համակարգում աշխատողների համար, եւ պետական համակարգի մեջ մտնում են իհարկե դպրոցները, իհարկե ոստիկանությունը եւ այլն։ Եվ բոլորին պետք է իհարկե դա վերաբերի, ոչ թե միայն մի կառույցին, բայց դա պետք է, մենք չենք կարող միաժամանակ բոլոր կառույցների աշխատողների աշխատավարձը բարձրացնել։ Իդեպ, երբ խոսում էի քաղաքական պատասխանատուների մասին, մենք բոլորովին, երբ ասում ենք աշխատավարձների բարձրացում, անձամբ ես եւ իմ գործընկերները նկատի չունենք հենց մեր աշխատավարձի բարձրացումը, բացարձակ մենք պատրաստ ենք այնպես, ինչ այն առաքելությամբ ինչով եկել ենք շարունակել, բայց հասկանում ենք, որ պետական համակարգի արդյունավետ աշխատանքը կախված է նաև այն մոտիվացիայից, որ ունեն այդ աշխատողները։ Նախկինում ցածր աշխատավարձը չի եղել մոտիվացիան։ Նախկինում եղել են աշխատավարձի հույսին չէին։ Իհարկե, դրա հույսին չէին։ Չենք ուզում եւ թույլ չենք տալու նման իրավիճակ, բայց միևնույն ժամանակ պետք է լուծումներ փնտրել։ Վերջին հարցը, դուք գիտակցում եք, որ ոչ պոպուլյար լուծումները, դրանցից մեկը աշխատավարձի բարձրացումն է, որը ըստ երևույթին ըստիս պետք է լինի։
պետք է անել հնարավորինս շուտ, որովհետև որքան հեռու հետաձգվեն այդ որոշումը, այդքան դժվար կլինի դրանք ընդունել իշխանության հանդեպ որոշակի խնդիրներ առաջանալու պարագայում։ Ես համաձայն եմ, որ այդ ոչ պոպուլյար լուծմանը պետք է գնալ։ Ես գտնում եմ, որ այո, շուտ պետք է դրան գնալ, բարեբախտաբար ես չեմ այդ որոշումը կայացնողը, բայց իմ կարծիքով կայացնողներից մեկը որպես պատգամավոր դուք եք։ Ես կարծում եմ, որ պետք է գնալ այդ լուծումներին։ Հակառակ պարագայում մենք շատ լուրջ խնդիրներ ենք ունենալու, բայց իհարկե միևնույն ժամանակ աշխատանքի արդյունավետությունը եւ որակը պետք է ուղի համեմատական լինի աշխատավարձների բարձրացմանը։ Ես նկատի չունեմ ասելով, որ պիտի աշխատավարձը բարձրացվի առանց համապատասխան արդյունքի եւ որակի, ոչ, դրանք պետք է լինեն միևնույն տիրույթում եւ ուղի համեմատական պետք է լինի։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալ եմ։ Հեռանկարի տաղավարում էր ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը։ Ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունեց ամիսներով չարչարկված եւ քաղաքական սուր բանավեճերի առարկա դարձած կառավարության կառուցվածքի փոփոխության մասին օրենքի նախագիծը։ Խորհրդարանում ամբողջ շաբաթ աշխատել եւ նիստերի ընթացքին հետեւել է իմ գործընկեր Վահագն Հակոբյանը։ Վահագն, այս անգամ կարծես թե ավելի հանգիստ մտնոլորտում ընթացան նիստերը, ինչներ պատճառ եւ ինչ արդյունքի հասան։ Մի տարբերություն նախորդ նիստերի, այո, այս անգամ ավելի հանգիստ էր, եթե կար բանավեճ, դաստեյության հենց բանավեճի տրամաբանությամբ էլ ընթանում էր։ Համենայն դեպս չկար նախորդ լիագումար նիստի այն պատկերը, երբ բանավեճը հաճախ վերածվում էր վեճի եւ փոխադարձ վիրավորանքներ էին հնչում։ Գուցե այս հանգստությունը նաեւ պայմանավորված էր օրակարգում ընդգրկված նախագծերով, որովհետեւ օրակարգում հիմնականում այնպիսի նախագծեր էին ընդգրկված, որոնց շուրջ երեք խմբակցությունների մոտ էլ կար կոնսենսուս։ Հիմնական եւ միակ նախագիծը, որի շուրջ թեժ ու երկար քննարկում ծավալվեց, դա կառավարության կառուցվածքային փոփոխությունների նախագիծն էր, դրան սակայն դեռ կանդրադառնանք։ Մինչ օրակարգին անցնելը խորհրդարանականները քննարկեցին նաև այն նախագծերը, որոնք կառավարությունում եւ գլխադասային հանձնաժողովներում արժանացել էին բացասական եզրակացության եւ ինչպես սովորաբար պետք է որոշեին այդ նախագծերն ընդգրկեն լիագումարնիստի օրակարգ թե ոչ։ Այստեղ հատկանշական է այն, որ այս գումարման խորհրդարանում առաջին անգամ եղավ մի իրավիճակ, երբ նախագիծը, որը թե կառավարությունում եւ թե գլխադասային հանձնաժողովում բացասական եզրակացություն էր ստացել, հենց հանձնաժողովի նախագահի առաջարկությամբ, տնտեսական հարցերի միջտական հանձնաժողովի նախագահի առաջարկությամբ որոշեցին ընդգրկել լիագումար նիստի օրակարգ, խոսքը Բարգավաճ Հայաստան խմբակցության կողմից մշակած նախագծի մասին է, որով առաջարկվում էր գյուղացիներին ազատել հողի հարկից այն դեպքում, երբ տվյալ տարում նրանց բերքը 50%-ով ավերված կլինի։ Խորհրդարանականները սակայն մերժեցին Բարգավաճ Հայաստան խմբակցության մեկ այլ նախագիծ ընդգրկել լիագումար նիստի օրակարգ, սա էլ դրանով էլ առաջարկվում էր կենթանիների նկատմամբ դաժան վերաբերմունքը, որը հանգեցրել է ոչնչացման քրեականացնել։ Ամեն դեպքում լայն քննարկումից հետո որոշվեց նախագիծը չընդգրկել լիագումար նիստի օրակարգ, սակայն դրան նախորդեց բավական համատարար թեժ քննարկում, ինչից էլ հատված առանձնացրելը։ Կենտրոնական աշխարհի կատմապ պատասխանատու վերաբերմունքի մասին օրենքի նախագիծ հանդիսացող այդ ամբողջ փաթեթը բերեցինք խորհրդարան, բայց ինչպես հիշում եք, նախկին քաղաքական մեծամասնությունը նույնիսկ քննարկման առարկա չդարձրեց։ Ընդունելով դա, այդուհանդերձ ես առաջարկում եմ հիմա հանդես գալ նախ եւ առաջ բարոյական քայլով։ Այսինքն կիսում ենք ձեր մտահոգությունը, ձեր նկարագրածը, բայց այդ օրենքի մեջ տրամաբանական չի այդ կետը ավելացնել, որտեղ օրենքը այլ իրավահ հարաբերություններ է կարգավորում։ Մենք դրա համար առաջարկեցինք ձեզ, որ այս քննարկումների մեջ դուք նույնպես մասնակցեք։ Շունն ու կատունել եք քաղաքականացնում եւ ուզում եք, որ անպայման դա ներկայացված լինի Իմ քայլի կողմից, քավլիցի խնդիր չկա, արեք դուք, ես նախագիծը չեմ հանելու շրջանառությունից, դրեք մերժեք Իմ նախագիծը, եթե դուք գտնում եք, որ սա այն հարցն է, որ անպայման դուք պիտի անեք, որ շները եւ կատուները իրենց խորին շնորհակալությունը հայտնեն ձեզ, արեք դուք։ Կենթանիների նկատմամբ դաժան վերաբերմունքի սահմանում մեր օրենսդրության մեջ չկա։ Այն նախագիծը, որը մեր հանձնաժողովի շրջանակներում աշխատանքային խմբի հետ փորձում ենք մշակել, անդրադառնալու է կենթանիների նկատմամբ դաժան վերաբերմունքին եւ դաժան վերաբերմունքի հստակ տեսակներին։ Ժամանակ ունեցեք ընթերցել նախկին քրեական օրենսգիրքը ՀՍՍՀ-ը, որի 222 պրիմ հոդվածը պատասխանատվություն էր նախատեսում կենթանիների եւ թռչունների նկատմամբ դաժան վերաբերմունքի համար։ Այնպես որ սա նորություն չէ։
Բաղագն, վերադառնանք կառավարության կառուցվածքային փոփոխություններին, որը ի վերջո ընդունվեց երկրորդ ընթերցմամբ, ինչով առանձնացավ այս քննարկումը եւ քվեարկությունը։ Ըստ էության ոչնչով, ամենից սկսվեց, ընթացավ ու ավարտվեց այնպես, ինչպես առաջին ընթերցման ժամանակ, տարբերությունը թերևս ելույթների ու հարցադրումների տոնայնության մեջ էր։ Այս անգամ համատաբար ավելի մեղմ էր, չնայած ինչպես խոսքի սկզբում նշեցի, քննարկում, սուր քննարկում ամեն դեպքում էլի ծավալվեց։ Քվեարկությունն էլ եղավ նույնը, մեծամասնությունը իմ քայլի խմբակցությունը կողմ քվեարկեց, իսկ ընդդիմադիր թևի ներկայացուցիչները, Բարգավաճ Հայաստան եւ Լուսավոր Հայաստան խմբակցությունները դեմ քվեարկեցին։ Նույնն էին պնդումները, չպետք է մշակույթի գյուղատնտեսության նախարարությունները լուծարել եւ ուժային կառույցները, ոստիկանությունն ու ազգային անվտանգության ծառայությունը պետք է դարձնել նախարարություններ եւ խորհրդարանին էլ հաշվետու։ Պնդումները իմ քայլի խմբակցությունը շարունակում էր հայտարարել, որ անհիմն են եւ ինքնանպատակ, քանի որ մեծամասնությունը կարծում էր, որ ուժային կառույցները նախարարություններ դարձնելով կքաղաքականացվեն, իսկ խորհրդարանին հաշվետու դարձնելու այլ մեխանիզմներ կան։ Այս հակասական տեսակետների շուրջ էլ ծավալվեց կառավարության կառուցվածքային փոփոխությունների նախագծի շուրջ խորհրդարանականների քննարկումը, որից հատված ևս կարող ենք դիտել։ Մշակույթը միանալ գիտությանը, գիտությունը կրթությանը, կրթությունը սպորտին, երիտասարդությանը եւ մի բոնապարտ գտնենք, որը կարողանա այդ ամենը քրիստոնեաբար կառավարել։ Այո, Հայաստանի Հանրապետությունում նապալոններ չկան, չկան նաև թակավորներ, եւ ես ձեզ վստահեցնում եմ, անկախ նրանից, թե ով կգա այստեղ ելույթ կունենա, պարոն Փաշինյանը ինչ կասի, ինչպես ելույթ կունենա, նմանատիպ ելույթներ եւ նախարարություններ կարող են ղեկավարել եւ ելույթներ ունենալ Ալենը Սիմոնյան, Արայիկը Հարությունյան, Սուրենը Պապիկյան, Փաշինյանը միջև ընտրվել արդեն իր ժողովրդի մոտ եղած վստահությունը արդեն իր սուպեր վարչապետ էր։ Այնքան սիրեցիք սուպեր վարչապետական համակարգը, որ առավոտից երեկո ստիպված լծվել էիք դրա արդարացումներով, դրա գոյությունը փրկելու գործին։ Մեր կառավարության որևէ անդամ եւ իմ քայլի խմբակցության որևէ падգամավոր երբեք չի սիրահարվել իր աթոռին, եւ որովհետեւ ի տարբերություն նախորդ կառավարությունների հիմա պաշտոն ունենալը մեծ պատասխանատվություն է։ Ուժային կառույցները քաղաքական մարմիններ դարձնելով մենք նորից մտնելու ենք նախքին խեղաթյուրված քաղաքական միջավայրի վերաձևման եւ երկրի ղեկը վերցնելու համար որպես տրամպլին օգտագործելու հարմար հարթակ։ Եթե սա է մեր ուզածը, քննարկենք։ Ուժային կառույցների խորհրդարանական վերահսկողության դաշտ չբերելու ձեր արդարացումները ձախողվեցին։ Ձեր առաջարկները այլ բան մտածելու, թե իբր ազգային ժողովի կանոնակարգում փոփոխություններ, լրացումներ կատարելու եւ այդպիսով խնդիրը լուծելու մանիպուլյացիոն փորձերը չեն մարսվել, Տիկին Աբրահամյան։ Սահմանադրությունը հստակ որոշում է, թե ովքեր են խորհրդարանական վերահսկողության դաշտում՝ վարչապետ, փոխվարչապետեր եւ նախարարներ։ Մնացած ինքնախապեությունը ես եւ ցավում եմ Տիկին Աբրահամյան, որ ձեզ խապել են, դուք փորձում եք խապել ձեր ընտրողներին եւ մեզ, եւ ասում եք մեզ, դուք էլ խապեք ձեր ընտրողներին։ Ոչ, այդպես չի լինում, Տիկին Աբրահամյան։ Պարս խիստ պրիմիտիվ շահարկում է եւ նորից եմ ասում, եթե իրապես նպատակը լիներ վերահսկողությունը, դուք արդեն իսկ մեզնից առաջ ճամանադրության եւ աժականնակարգի փոփոխության նախագիծը բերել էիք օրակարգ։ Բայց ոչ, ձեր նպատակը շահարկելն է, պարզ պոպուլիզմը, որը հասկանալի ընդդիմության կարևոր գործիքն է, հատկապես եթե գերխնդիրը ոչ թե հարցերի ու մարտահրավերների լուծումն է, այլ շահարկումը։ Այստեղ չկա խափեություն, Տիկին Սամսոնյան, ինձ որևէ մեկը չի խափել, եւ առավել եւս մենք որևէ մեկին չենք խափել երբևէ։ Վերջերս մի քիչ շատ եք կրկնում սուտ ասելու խափել բառերը, կարծես թե մոռանում եք, որ ձեր առաջ բավական բարձր լեգիտիմություն ունեցող падգամավորներ են, որոնց մեծ մասը երբևէ երրորդ ճանապարհ չեն փնտրել եւ խափայությունը որպես գործիք չեն կիրառել։ Հավատացեք, կյանքում պատահել է այնպես, որ ես գիտեմ, թե ինչ է նշանակում, երբ սեփական խոստումները չկատարելու համար դու ընկնում ես հոգեբանական եւ բարոյական ցայտնոտի մեջ։ Ես հասկանում եմ ձեզ, իմ հարգելի գործընկերներ։ Եվ միչև Հայաստանի Հանրապետության վարչապետի չկատարած խոստումները ձեր փխրուն ուսերի վրա վերցնելը իմացայք եւ գիտեցեք եւ հետագայի համար պետք կգա նաեւ, որ դա անշնորհակալ գործ է։ Եվ այն, ինչ դուք այսօր անում եք, իսկապես անշնորհակալ գործ է։ Չի կատարվել խոստումը,
չի կատարվել, հարգելի գործընկերներ, բայց ես հասկանում եմ ձեր բարոյական և հոգեբանական ցայտնոտը։ Վահագն, շաբաթվա ընթացքում օրակարգային էր նաև գլխավոր դատախազի հաղորդումը և որպես կանոն նմանատիպ պաշտոնյաների ելույթ ազգային ժողովում որոշակի այսպես քննարկումներ, բախումներ են առաջացնում։ Այս անգամ ինչ ես առանձնացրել։ Նաև նախ պետք է նկատեմ, որ կառավարության կառուցվածքային փոփոխությունների նախագծից հետո ամենաշատը հենց այո գլխավոր դատախազի հաղորդումը քննարկվեց, իսկ դատախազին հարցեր ուղղելու համար հերթագրվեց ավելի քան 20 պատգամավոր եւ մեկ օրը բավական չեղավ պատգամավորների հարցերը սպառելու համար եւ ըստ էության 2 օր էր անհրաժեշտ դրանք սպառելու համար։ Կային պատգամավորներ, որոնց գոհացրեց Արթուր Դավթյանի զեկույցը, բայց եղան նաեւ պատգամավորներ, որոնք դժգոհեցին գլխավոր դատախազի զեկույցից։ Մինչ գլխավոր դատախազը խորհրդարանի ամբիոնից զեկուցում էր հետհեղափոխական տարվա ընթացքում կոռուպցիայի ու տարատեսակ հանցագործությունների դեմ դատախազության պայքարի վիճակագրությունը, ընդդիմադիր պատգամավոր Լուսավոր Հայաստան խմբակցության անդամ Արման Բաբաջանյանը պարզաբանում պահանջեց գլխավոր դատախազից իր ֆինանսական աղբյուրների մասին։ Եվ կարծում եմ, թերևս հենց այս հարցադրումն էր ամենասուրն այս անգամ, որն ուղղվեց գլխավոր դատախազին, իհարկե եղան էլի սուր հարցադրումներ, և գլխավոր դատախազի հետ հարցու պատասխանից հատված ևս առանձնացրել եմ, առաջարկում եմ նաև դա դիտենք։ Պարոն Դավթյան, հանրային գիտակցության մեջ դեռևս խորհրդային ժամանակաշրջանից ձևավորված այն համոզմունքը, որ դատախազները դրանք մեր հասարակության ամենակոռումպացված, մի քիչ ժողովրդական լեզվով ասած, տրզած պաշտոնյաներն են, այդ այլևս համարենք, որ չի համապատասխանում հա իրականությանը, մենք դա հաղթահարել ենք, այլևս սրբել են դատախազները։ Ես չեմ կարծում, թե մարդիկ երկու տեսակի են լինում, սրբեր և կոռուպցիոներներ։ Սրբեր ամեն դեպքում երկրի վրա ինձ հայտնի չեն, այդ թվում դատախազներ, բայց այո, ձեր ասած հանրային գիտակցումը ես որպես գլխավոր դատախազ պաշտոնապես էստեղից ասում եմ, դա բացառված է այսօրվա դատախազական համակարգում, առաջինը ասում եմ իմ կենցաղով, իմ ամենօրյա օրինակով։ Արդյոք կոռուպցիա չէ այն փաստը, որ գլխավոր դատախազության տեղեկատվական տեխնոլոգիաների և անվտանգության վարչության պետի պաշտոնում նշանակել եք ձեր զարմիկին Սարգիս Թարխանյանին։ Արդյոք կոռուպցիա չէ այն իրողությունը, որ 2017 թվականին Լոռու մարզի դատախազ եք նշանակել ձեր սանիկին Արսեն Մարտիրոսյանին։ Արդյոք կոռուպցիա չէ այն իրողությունը, որ գալով գլխավոր դատախազություն որոշել եք դատախազության վերևի հարկի վրա նոր հարկ կառուցել և այդ հարկը պետության վրա արժեցել է 160 միլիոն դրամ, 2 տարվա ընթացքում դուք կառուցել եք այսպիսի առանձնատուն, որը արժի մոտավորապես 5 միլիոն ամերիկյան դոլար։ Այդ ամեն ինչը հայտարարելում հստակ կա, և դրա ձեռքբերումը, և հետագայում թե ինչ միջոցներով եմ կարողացել այդ բնակարանը կառուցել, ուրեմն բնակարանի արժեքի առումով էլ, եթե որևէ մեկը տեսել է այդ նկարը եւ իրան հետաքրքրում է, կարամ ճարտարապետներին ասեմ, խապեցին ձեզ, այդ տիվը բազմապատկված էր։ Եթե ես ունենամ հետ նայելիս որևէ մտահոգի չփաստ, դա կլինի թե մասնագիտական դաշտում, թե կենցաղային եւ բարոյական դաշտում, ես ուղղակի ժամ առաջ կգնա իմ հանգիստ կյանքով կապրեի, որտեւ ես պետք է նախ ստանամ բարոյական իրավունք, անել են գործ, ինչ անում եմ ես այսօր։ Եվ մարդիկ, որոնց այդ նախկինում դեռ ուսանող ժամանակվանից, կարող ենք նաև այո, քաղուր սանիկ հարաբերություններ ձևավորել։ Դա իմ համար շատ պատվավոր է, դա սուրբ հարաբերություններ են մեր ավանդույթներով ձևավորված։ Բայց այստեղ որն է իմ համար էականը, որ ոչ այդ մարդկանց որևէ պաշտոնական առաջխաղացման, ոչ պարտականությունների կատարման ծավալի վրա դա ազդեցություն չի ունեցել։ Հիմա ուղեմ ինձ, կներեք, այո, նաև Շիրակի մարզի դատախազը, նաև Արարատի մարզի դատախազը, բայց հիմա ասում եմ ազդեցություն չի ունեցել, այսինքն նրանք չեն նշանակվել այդ գործոնով։ Նարի, այսպիսին էր խորհրդարանական շաբաթը, ի տարբերություն նախորդ դեպքերի, այս անգամ խորհրդարանականներից 3 օր պահանջվեց օրակարգը սպառելու համար։ Շնորհակալություն, Վահագն։
1999 թվականից աշխարհի մի շարք երկրներում մայիսը հայտարարվում է մելանոմայի դեմ պայքարի ամիս։ Եվրամելանոմա կազմակերպությունը ամեն տարի իրազեկման արշավ է անցկացնում։ Ճառագայթաբան, ռուսկաբան, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Անդրեաս Համբարձումյանի գլխավորությամբ Endovision բժշկական կենտրոնի մասնագետները մեկօրյա խորհրդատվություն հիվանդների զննություն են անցկացրել Գյումրիի Բեռլին պոլիկլինիկայում։ Ուրուցքաբան, ճառագայթաբան, էնդոսկոպիստ, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Անդրեաս Համբարձումյանը արդեն 4-րդ տարին է եվրոմելանոմայի արշավ է կազմակերպում։ Բժիշկ մասնագետների հետ անվճար խորհրդատվություն, բուժզնություն անցկացնելու համար այս անգամ ընտրվել էր Գյումրին։ Պոլիկլինիկաներից մեկում անցկացված մեկօրյա ակցիայի ծառայություններից օգտվելու համար հերթագրվել էր 50 հիվանդ։ Անվճար բուժզնության համար հերթագրված քաղաքացիները Ուրուցքաբան, ճառագայթաբան Անդրեաս Համբարձումյանին դիմում էին ոչ միայն մաշկային խնդիրներով։ Այս ինձ վերցնում եք ու կպցում եք ու թատիկի տես։ Թատիկին ոչ ինձ տանում եք ու բերում եք, չկա, չկա, այսա, չէ, տեսա, ստեղ հիմա նայում եմ, տեսնակ որտեղ է, ուր է, ուրած տեղը որտեղ է, ու ինձ, որ ոչ մի դուրս տան չունես, բա։ Բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Անդրեաս Համբարձումյանը նշում է, մաշկի չարորակ ուռուցքները շատ ավելի հեշտ է ախտորոշելը, քան ներքին օրգաններինը։ Այդպիսի չարորակ ուռուցքը, որը մելանոման է, որը ախտորոշում է, կարելի է ախտորոշել վաղարժամ, ինչու չանել դա։ Առավելես որ տեսանելի է, որ ոնց որ թե ամենահեշտ, ամենամատչելի, ամենադյուրին ախտորոշման համար նորագույացություն է, բայց ցավոք սրտի մեծ մասը այդ նորագույացության լինում է ուշացած դեպքերով, երբ որ մենք արդեն կարողանում ենք ռադիոլոգիական մեթոդներ օգտագործենք ճշտելու համար։ Պացիենտներ կան, որոնք շատ ուշացած, այսպես ասած, ստադիաներով են գալիս, այսինքն գույացությունները, որոնք հնարավոր էին որոշ ժամանակ առաջ, մի տարի առաջ կամ երկու տարի առաջ շատ բարձ, շատ հեշտ ավելի ձյուրին եղանակներով հեռացնել կամ բուժել, այսօր ավելի բարդ միջոցներով են հարկավոր բուժումը ավելի բարդ միջոցներով կատարել։ Մայրաքաղաքի բժիշկ մասնագետների հետ Գյումրիում հետազոտություններ էր անցկացնում Գերմանիայից ժամանած հայ մաշկաբան, ռուսկաբան Միքայել Համբարձումյանը։ Մարդու մոտ մինչև 55 տարեկանը կարող են նոր խալեր առաջանալ, կյանքի ընթացքում դրանք կարող են խորանալ մաշկի տակ։ Մաշկի ռուսկների դեմ պայքարը սկսվում է քեզանից։ Այս կարգախոսն ունի Եվրոմելանոմայի այս տարվա արշավը։ Կուզենայի այստեղ մի փոքրիկ խոսել մեր այսպես Հայաստանում կարծրատիպի մասին, որ խալերը հեռացնել չի կարելի, երևի դուք էլ լսած կլինեք ու երևի դուք էլ այդպիսի կարծիքին եք։ Իհարկե այդպես չի, խալերը կարելի է հեռացնել և ոչ միայն կարելի, երբեմն դա անպայման է պետք և անհապահ է պետք անել։ Կան խալեր, որոնք որ իրենց մեջ պարունակում են որոշակի պոտենցիալ ձևափոխվելու չարվորականներով։ Խնդիրը նաև որ կարողանանք մենք օգնել մարդկանց ճիշտ ձևի գրագետ վերաբերվել, առաջինը ինքը մարդը իրեն հանդեպ, ինքը ուշադիր լինի և կարողանա գտնի այն նվազագույն սիմպտոմները, որով կարող է դիմել բժշկի, և երկրորդը կրթել բժիշկներին հենց առաջնային օղակում, դա շատ կարևոր է։ Մաշկի քաղցկեղի վաղ հայտնաբերման գործում մասնագետները կարևորում են առաջնային բուժօգնության օղակների դերը, բայց ոչ բոլոր պոլիկլինիկաները ունեն մաշկաբաններ, իսկ այսպիսի անվճար խորհրդատվական ակցիաները այդ բացը կարողանում են լրացնել։ Մաշկաբան չունենք մենք, այն հիվանդներով մոտ ընդանեկան բժիշկը կամ մանկաբույժը տեսնում է ինչ-որ կասկած, դա լինի մաշկային հիվանդության կասկած կամ ուռուցքային հիվանդության կամ հենց մելանոմայի, նրանք ուղեգրվում են համապատասխան մասնագիտացված հիմնարկը, որտեղ ստանում են այդ խորհրդատվությունը։ Խալերի ախտորոշման համար նոր են, ոնց որ ասեմ, մուտք գործում պրակտիկ բժշկության մեջ նորագույն սարքավորումներ, որոնք թույլ են տալիս կատարել դա։ Դա դերմասկոպիան է, նրանք դեռ շատ քիչ են, և այդ թվում Endovision կենտրոնում է ներդրված, առաջի Photofinder սիստեմը, որը որ թույլ է տալիս ախտորոշել, բայց խնդիրը նաև որպեսի, որ կարելի է դա այդ ուռուցքները հնարավոր է հանգիստ ճիշտ ձևի մոտեցմամբ ախտորոշվել ժամանակին։ Գյումրիում կազմակերպված մեկօրյա անվճար պրոֆիլակտիկ զնությունից հետո Անդրեաս Համբարձումյանը և բժիշկ մաշկաբանները հանդես եկան դասախոսությամբ Գյումրիի բուժաշխատողներին ներկայացրին բժշկության ժամանակակից այն մեթոդները,
որոնք կիրառվում են մաշկաբանության մեջ։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Շուրջ 9 ժամ տևած մրցույթի արդյունքներով Շիրակի պետական համալսարանում այսօր դարձյալ ռեկտոր չի ընտրվել։ Թեկնածուները 4-ն են եղել։ Նախ գաղտնի քվեարկությամբ հավասար 6-ական ձայն են ստացել Անդրանիկ Սարգսյանը եւ Լուսինե Ֆլջյանը, որից հետո հայտարարվել է մրցույթի երկրորդ փուլ, սակայն երկու թեկնածուից ոչ ոք չի ստացել հոգաբարձուների խորհրդի անդամների կեսից ավելիի ձայները։ Սա արդեն երկրորդ անգամն է, որ մրցույթով ռեկտոր չի ընտրվում։ Նոր մրցույթ հայտարարելու հարցը կքննարկվի հոգաբարձուների խորհրդի առաջիկա նիստում։ Իսկ մրցույթը հավանաբար տեղի կունենա ավելի ուշ, քանի որ հոգաբարձուների խորհրդի 6 անդամների լիազորությունները 1 ամսից դադարեցվելու են։ Իմացեք ավելին այցելելով մեր լրատվական կայք shantnews.am հասցեով, հավանեք նաև մեր shantnews.am Facebook-յան էջը եւ վստահ եղեք, որ բաց չեք թողնի տեղական ու միջազգային ամենակարևոր իրադարձությունների մասին ամենահրատապ տեղեկությունները։ Այսքան էինք նախատեսել այսօրվա համար, ձեզ լավ հանգստյան օրեր եմ մաղթում, բարի գիշեր։